լրագրողներից կապած, որտեղ Մարգարայի այդ հատվածը վերանորոգվում է, բայց դեռ չի վերանորոգվում, վերակնորոգվել է արդեն եւ պատրաստ է։ Ինչով է պայմանավորված, արդյոք էլի խաղաղության պայմանագրով է պայմանավորված Թուրքիայի հետ, այսպես ասած, ճանապարհների ապաշրջափակումը չկա այս մասին։ Ես ձեր հարցի համատեքստ ներկայացնեմ, որպեսզի դիտողներն էլ իմանան, խոսքը 2022 թվականի հուլիսին ձեռք բերված պայմանավորվածության մասին է, ըստ որի Հայաստանի եւ Թուրքիայի միջև ցամաքային սահմանը պիտի բացվի երրորդ երկրների քաղաքացիների եւ դիվանագիտական անձնագիր կրող անձանց համար։ Հայկական կողմից մենք բոլոր ենթակառուցվածքային աշխատանքները կատարել ենք եւ ավարտել ենք եւ անցակետը պատրաստ է գործնեության համար, թուրքական կողմից մենք չենք տեսել քայլեր այս պայմանավորվածության իրագործման ուղղությամբ, բայց մենք հույս ունենք, որ այդ քայլերը կիրականանան։ Այս քննարկումը առողջ չի, խոսությունը։ Եկեք, եկեք հերթով, եկեք հերթով, էլի։ Արադնիկյան ասում է, առողջ չի, խոսությունը Հայաստան-Թուրքիա, ինչով է դա արտահայտվում, եթե հանդիպումներ չկան, կամուրջը չի բացվում։ Նախ, այնպես չէ, որ հանդիպումներ չկան, եթե կհիշեք վերջին հանդիպումը Հայաստանի եւ Թուրքիայի արտգործնախարարների տեղի ունեցել այս տարվա փետրվարի վերջին Անտալիայում, նույն քաղաքում եւ նույն ընթացքում նաեւ ես եմ հանդիպել Թուրքիայի ներկայացուցիչի հետ, պաշտոնական հանդիպում վաղուց չի եղել, բայց մենք ունենք պայմանավորվածություն, որ նոր հանդիպում տեղի կունենա Հայաստանի եւ Թուրքիայի ներկայացուցիչների միջեւ ժամկետի եւ վայրի վերաբերյալ, դեռ պայմանավորվածություն չունենք։ Կարծենք Ես չեմ ուզում մեկնաբանություն անել այն մասին, թե ինչու է լինում կամ չլինում։ Ես ձեզ ասում եմ, մեր դիրքորոշումը հետևյալն է, մենք ունենք պայմանավորվածություն, որ պիտի երրորդ երկրների քաղաքացիների համար եւ դիվանագիտական անձնագիր կրող անձանց համար ցամաքային սահմանը բացվի եւ մենք ակնկալում ենք, որ այդ պայմանավորվածությունը կիրականանա։ Չգիտեմ, ես չգիտեմ ձեզնից ում լսեմ։ Խառնվել ներքին քաղաքական գործընթացներին Հայաստանում, որովհետև այնպիսի գնահատականներ են հնչում, որ մարդկանց մոտ տպավորություն է ստեղծվում, որ ԿՊ-ին եւ Նիկոլ Փաշինյանին աջակցելու են ուղարկելու Թուրքիայից ուժեր։ Ես կարծում եմ, որ ձեր հարցը դեղին մամուլին արժանի հարց է, եթե դուք ներողություն, եթե դուք ձեր հարցը ձևակերպեիք որպես լրագրողական էթիկային հետևող լրագրող եւ հարցնեիք, արդյոք ինձ համար անընդունելի է որևէ երկրի խառնվել Հայաստանի ներքաղաքական կյանքին, ես ձեզ կասեի, այո, հարգելի մասնագիտացած լրագրող, ես միանշանակ դա դատապարտում եմ։ Դե պատասխանեցի, չէ՞ ձեր հարցը։